Ողջույն, այսօր մենք կպատրաստենք Զատիկի համար ճուտիկ։ Մեզ անհրաժեշտ են գունավոր թղթեր, մկրատ եւ երկու կողմանի սկոչ ու աչուկներ այսպիսի։ Ահա։ Դե սկսենք։ Առաջինը այսպես ծալում ենք եւ սկսում ենք մանր-մանր ծալել։ Դու որտեղից որ ծալել եմ, այդտեղից ծալի ուղղակի։ Կարաս, ոնց ծալել եմ, այդտեղից ոնց ծալես։ Տենց չեմ ծալել, այ հակառակը ծալել եմ։ Այսպես մի հատ սենց, սենց։ Արագ, արագ մի արա։ Եւ անհրաժեշտ է թել։ Ծալծլեցինք, ստացանք այսպիսի բաներ։ Դիկ, դիկ, դիկ։ Իսկ հիմա թելից կտրում ենք եւ կապում ենք այս մեր հովհարի պես բաների վրա։ Ահա սա կապեցինք, հիմա պետք է կապել երկրորդը։ Ինչպես տեսնում ենք, մենք արդեն մեր երկու հովհարիկներն է կապեցինք։ Տարավ ավել։ Հիմա պետք է երկու կողմանի սկոչ։ Մենք հովհարիկի վրա կպցրեցինք սկոչ, որ տեսնենք հաջորդ հովհարիկին կպցնելու ենք, թե ոչ։ Okay։ Okay։ Ինչպես տեսնում եք, մեր հովհարիկի երկու կողմանի սկոչը պոկում ենք։ Մեր մոտ չի ստացվում հովհարիկի վրայից պոկել երկու կողմանի սկոչը, որտեղ փաստորեն ոնց որ լավ չեն կպցրել։ Դե։ Ահա, եղավ, հայրիկը կարողացավ։ Հա, բաբա ես։ Հիմա երկրորդի վրա ենք երկու կողմանի սկոչ կպցնում։ Դարձան իսկական հովհար։ Սկզբում սենց էր, հետո բացվեց, դարավ իսկական հովհար։ Եվ կպցնում ենք երկրորդ հովհարիկի մեր երկու կողմանի սկոչը։ Հիմա կփորձեմ ես անել։ Եվ կպցնում ենք երրորդ սկոչը, հազիվ այդ պահը եկավ։ Այսպես էս երկու։ Այսպես կպցնենք այդ չափի։ Այդ չափի։ Էս անկպցնենք։ Թե չէ։ Եվ ունենք երկրորդ հովհարը։ Այդ փոքր է։ Էսի точно Էվայի հովհարն է։ Ասա։ Հիմա երկու հովհարները կպցնում ենք իրար։ Դե որ գիտեք, երկրորդի վրա երկու կողմանի սկոչ են կպցրել։ Ստացանք մեր ճուտիկի գլուխն ու մարմինը։ Հիմա կավելացնենք աչքեր, կտուց, ձեռքեր և ոտքեր։ Եվ անհրաժեշտ է սպիտակ թուղթ, որպեսզի աչքերը անենք։ Հա, և իմ հայրիկը ինձ նոր բան սովորեցրեց, որ երկու բաները այսենց ծալում ենք, դնում ենք իրար վրա, և ինչ պատկեր ուզում ես, այսենց, օրինակ, մեզ հիմա կլոր է պետք։ սենց այդ կլորը կպտկում ես։ Եվ ստացվում է քեզ մոտ երկու կլոր։ Այ, փաստորեն ես շատ գեղեցիկ կարող եմ կլորներ անել։ Սա է մեր առաջին աչուկը, տեսեք ինչ գեղեցիկ է։ Եվ եղավ երկու աչուկ, մի վայրկյան հեսա։ Արվե չի երևում, բերեմ մի քիչ մոտ։ Իսկական ճուտիկի աչուկներ։ Սա որ կպցնում ենք ճուտիկի վրա։ Հիմա կպցնում ենք ճուտիկի վրա։ Ահա, առաջին աչուկը պոկեցինք, տեսնենք գեղեցիկ է, նե, Սա էլ մեր առաջին ճուտիկի աչքը, աժել է, աժել է, տիկ, տիկ, տիկ։ Երկու աչուկ ունեցավ ճուտիկը, ինչ լավ է, այլ ամոլորակը ինչ է։ Հիմա կանենք կտուցիկը։ Հիմա մեկ փոքրիկ կարմիր թուղթ։ Եվ մեր կարմիր թուղթը կդարձնենք կտուցիկ։ Ոնց տեսաք, իմ հայրիկի հետ եմ անում։ Ահա, և մեր կտուցիկը։ Իսկական կտուց է։ Սա էլ մեր փոքրիկ ճուտիկի կտուցիկը։ Եկեք դուք նայեք, որ ոնց եմ կպցնում, սիրում։ Ահա, այստեղ չէ, լավ է։ Հոպա։ Լավ։ Ինչ գեղեցիկ է իմ ճուտիկը։ Եվ վերջին բաները, ձեռքերն ու ոտքերը։ Մեր ճուտիկի թաթիկներն էլ արեցինք, իսկական ճուտիկ է։ Ինչպես տեսնում եք, հայրիկս այսպիսի ոտքի նկարեց, ասեց, վերցրու դու կտրտի, դե տեսնեմ մոտս կստացվի։ Եթե չստացվի, իմացեք, որ պիտի հաստատենք անենք։ Նորը մոնթեն փորձենք։ Ահա և երկու ոտիկները, ֆոկուս ցույց տամ, կկտրենք ներքևում։ На панели, которую я только что поставил. Надеюсь, понятно объяснил. Мне так интересно узнать в автомобилях, стоимостью Ահա և մեր ճուտիկը պատրաստ է, բայց մեկ բան չենք արել։ Ուզեցինք մեր ճուտիկին մի քիչ գեղեցկացնենք։ Բանտիկը իրա սիրուն սիրուն է։ Սա էլ մեր ճուտիկը, կհանդիպենք Զատիկի ցուցադրության ժամանակ։